իրավական շաբաթ։ Փոսեր դիտահորեր, քանդված ճանապարհներ, ինչ անել, երբ ձեր մեքենան վնասվել է ավտոմոբիլային ճանապարհի պատճառով, փաստաբաններն առաջարկում են լուծումներ։ Հայաստանում ցմահ դատապարտյալների գործերով նոր Երևան եկած հանգամանքների հիման վրա ոչ մի դիմում վարույթ չի ընդունվել, ինչու է պետությունը խորշում վարույթներ հարուցել։ Մայրաքաղաքում եւ մարզերում երթևեկելիս հաճախ կարող են ավտոմեքենաները վնասվել ճանապարհային ծածկույթի պատճառով։ Ինչ կարող է վարորդն անել, երբ իր ավտոմեքենան վնասվել է անբար ոք ճանապարհերի կամ դիտահորերի հետևանքով։ Գևորգ Թոսունյանը փորձել է փաստաբանների միջոցով պարզել, հնարավոր է նման դեպքերում ստանալ վնասի փոխհատուցում։ Մանրամասներ ռեպորտաժում։ Նախքան լուկի մեջ ընկնելը ես քշում էի Պորշկային 2008 թվականի, իսկ լուկ ընկնելուց հետո այն դարավ այս մեքենան։ Արմ կոմեդի նախագծի հեղինակներից Սերգեյ Սարգսյանն այժմ հումորով է հիշում նախորդ տարվա նոյեմբեր ամսին կատարվածը, երբ իր մեքենան ընկավ դիտահորը եւ վնասվեց։ Խաչատրյան Փափազյան խաչմերուկում թեքվեցի եւ ընկա լուկը, բաց լուկեր ու մութեր ու դեմը մեքենայի դրա համար չերևաց։ Դե ցինց մի քիչ շոկային վիճակ էր, կանգնեցի, փորձեցի տնամ ինչա, տես չկողնորոշվեցի, մեկ էլ տեսա, որ գալիս է ջրմուղի մեքենան ու լուկը փակելու համար։ Այսինքն լուկը դեռ բաց էր ու ոչ մի նշան չկար, որ ցույց տար։ Հումորից անցնելով իրականություն, Սերգեյը դատարան չի դիմել, ասում է, որ փորձել է հասարակական հնչեղության միջոցով խնդրին լուծում տալ։ Փաստաբան Հովանես Խուդեյանի փոխանցմամբ ավտոմոբիլային ճանապարհների մասին օրենքով ճանապարհների անսարքությունների հետևանքով պատճառված վնասները ենթակա են հատուցման։ Նույն օրենքը նախատեսում է, որ եթե ավտոմոբիլային ճանապարհներում կատարվում են որոշակի աշխատանքներ, ֆիզիկական անձին կամ կազմակերպությունները թույլտվություն են ստացել աշխատանքներ կատարելու, նույն օրինակով հնարավոր է նաև կոնկրետ այդ հորի հետ կապված աշխատանքները, ապա նրանք պարտավոր են աշխատանքները ավարտելուց հետո վերականգնել անսարքությունները, փեռացնել աղբը եւ այլն, այսինքն ստեղծել այնպիսի իրավիճակ, որպեսզի ավտոմոբիլային ճանապարհը լինի սարքին։ Մեր երկրում ճանապարհների նորոգման եւ օգտագործման աշխատանքների հսկողությունն իրականացնում են տարբեր պետական մարմիններ։ Մասնավորապես մայրաքաղաքում իրավասու մարմինը Երևանի քաղաքապետարանն է, հանրապետական նշանակության ճանապարհների համար տրանսպորտի եւ կապի նախարարությունը, իսկ մարզային նշանակության ճանապարհների դեպքում մարզպետարանները պատահարներ կարող են լինել ամենուրեք։ Ցանկացած դեպքում, որ տեղան նման պատահար, բնականաբար անհրաժեշտություն կա հնարավոր բոլոր եղանակներով ֆիքսել դա, թեկուզ լուսանկարել, տեսանկարանել, դիմել իրավասու պետական մարմինին ճանապարհային ոստիկանությանը, կոնկրետ պատահարը արձանագրելու, որպեսզի հետագայում ցանկության դեպքում արդեն բոլոր հիմքերը լինեն կոնկրետ պահանջներ ներկայացնելու համար։ Եթե մեքենան լուրջ վնասվել է ճանապարհային ծածկույթի հետևանքով, փաստաբան Արթուր Սյուքեյանը առաջարկում է նախ չտեղաշարժել այն, ապա արձանագրել վնասը։ Օրինակ կարելի է պարզապես ինչ-որ անցորդների միջոցով արձանագրություն կազմել, չգիտեմ, լուսանկարել, մի քանի անձանց ստորագրություններով արձանագրություն կազմել, որպեսզի հետագայում որպես ապացույց օգտագործվի, այդ անձին հետ դատարանում արդեն կարող են հանդես գալ կոնկրետ որպես վկաներ։ Կամ տարբերակներից մեկը, կարծում եմ, եթե անձը իրեն պատճառված վնասը կապում է ինչ-որ պաշտոնատար անձի կամ չգիտեմ ինչ-որ մեկ այլ անձի կողմից հանցագործություն կատարելու հետ, ոչ իրավաչափ վարքագիծը դիտարկում է որպես հանցագործություն, նման դեպքում կարող է արդեն դիմել ոստիկանություն։ Հայաստանում 102 ցմահ դատապարտյալներից էլ եւ ոչ մեկի գործով նոր Երևան եկած հանգամանքների հիման վրա ոչ մի դիմում վարույթ չի ընդունվել։ Մինչդեռ մի շարք զարգացած երկրներում վերաբացվում են քրեական գործերը, գիտության նոր զարգացումների շնորհիվ բացահայտվում են դատական սխալները եւ անձին կարդարացվում են։ Թե ինչ նոր Երևան եկած հանգամանքների շնորհիվ է հնարավոր հասնել քրեական գործերի վերաբացմանը, մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ ցմահ դատապարտյալ եւ արդեն 19 տարի ազատազրկման մեջ գտնվող Մհեր Ենոքյանի փաստաբանը պնդում է, որ քրեական գործերով նոր Երևան եկած հանգամանքի ուժով վարույթ հարուցելը պետական մարմնի լիազորությունն է, սակայն այսօր այդ գործին լծվում են փաստաբանները։ Ես ցավում եմ, բայց այսօր պետական լիազոր մարմինը ցմահ դատապարտվածների հետ կապված, երբ լսում են նոր Երևան եկած հանգամանքի հետ կապված վարույթ հարուցել կամ չհարուցել, այնպես են սարսափում, ինչպես նախորդ դարում սարսափում էին բորոտներից։ Մինչ օրս Հայաստանում ցմահ դատապարտյալների գործով նոր Երևան եկած հանգամանքի հիման վրա ոչ մի դիմում վարույթ չի ընդունվել։ Փաստաբանի խոսքով պատճառ կարող է լինել այն, որ դեռևս չկա նախադեպ եւ ոչ ոք չի ցանկանում նման ծանր պատասխանատվությունը ստանձնել։ Տեղեկացնեմ, որ նոր Երևան եկած հանգամանքների ուժով վարույթ հարուցելը դեռ չի նշանակում, որ տվյալ դատապարտյալը պետք է
ազատարձակվի կամ արդարացվի, դա ընդամենը խնդիր է, որի ուժով պետք է ուսումնասիրեն տեսնեն։ Արդյոք կա նորևան եկած հանգամանք, որի ուժով վերանայվի վերջինիս գործը։ 2003 թվականի օգոստոսի 1-ից քրեականորեն զգրքով սահմանվող պատժատեսակներից դուրս բերվեց մահապատիժը։ Միաժամանակ նախագահի հրամանագրով մահապատժի դատապարտվածների ներում շնորվեց և մահապատիժը փոխարինվեց ՑՄ ազատազրկմամբ։ Որքանով էր իրավաչափ նման հրամանագրի ընդունումը, մասնակիցները ձեռնպահ են մնում պատասխանել, սակայն դրա սահմանադրականությունը վիճարկելու հնարավորություն կան։ Եվ եթե հաստատվի հրամանագրի հակասահմանադրական լինելը, ապա դա կհամարվի նոր Երևան եկած հանգամանք և հիմք կլինի գործի վերանայման համար։ Բնականաբար վերացական վերահսկողության կարգով նախագահի հանրապետության նախագահի հրամանագիրը կարող է ենթակա լինել սահմանադրական արդարադատության, հանդիսանալ սահմանադրական արդարադատության օբյեկտ, կարող է լինել բոլոր այն սուբյեկտների կողմից, որոնք օբյեկտիվորեն հնարավորություն ունեն հանրապետության նախագահի հրամանագրերը վիճարկելու, կարող են լինել ինչպես ազգային ժողովը, կառավարությունը, կարող է վիճարկել նաև մարդու իրավունքների պաշտպանը, եթե խոսքը սահմանադրության երկրորդ գլխի, այսինքն մարդու և քաղաքացու հիմնական իրավունքներին և ազատություններին համապատասխանության վերաբերյալ խնդիր է առաջացել և փորձում է վիճարկել այդ ակտի սահմանադրականությունը։ Այս դեպքում, եթե դատապարտյալը գտնում է, որ նախագահի հրամանագրով խախտվել է իր իրավունքը, ապա պետք է դիմի նշված մարմիններին, խնդրելով սահմանադրական դատարանում վիճարկել հրամանագրի սահմանադրականությունը, սակայն իր անհատական դիմումով դա անել չի կարող։ Եթե նույնիսկ անձը դիմելու լինի սահմանադրական դատարան, նա ոչ թե սահմանադրական դատարան է դիմելու այն պահանջով, որպիսի սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչվի հանրապետության նախագահի հրամանագիրը, այլ դատական պրոցեսի ընթացքում համապատասխան դատական ակտով իր նկատմամբ կիրառված օրենքի դրույթի սահմանադրականության հարցով է դիմելու սահմանադրական դատարան։ Նախագահի հրամանագիրը վիճարկելու հնարավորություն բոլոր դեպքերում չի ունենալու, նույնիսկ այն պարագայում, եթե սպառի դատական պաշտպանության բոլոր միջոցները։ Լևոն Բաղդասարյանը, սակայն, չի կարծում, որ այս գործում նախագահի հրամանագիրը կարևոր դեր է խաղացել։ Մենք լրիվ այլ հարցության վրա ենք այսօր նայում խնդիրը։ Մենք ասում ենք, որ կարող է լինի դատական սխալ, այո, կա դատական սխալ, և մենք պետք է տեսնենք յուրաքանչյուր գործի հետ կապված, եթե գնում է միջնորդություն, գնում է անպատասխան բողոք, գնում է անպատասխան դիմում, որպեսզի նոր Երևան եկած հանգամանքներ ուժով վարույթ հարուցել, ապա մենք կարծում ենք, որ պետական լիազոր մարմինը պարտավոր է այն հարուցել։ Ահա այն ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։